Մարդոց բերել եմ այդ ուժեղ ադավիկի մոտ։ Կապոտն է նայում։ Էտը։ Մարդը տոշնի տեղը գիտի, 5 մատի պես էս տեղը գիտի, էլի։ Ուր է այդ մոստը։ Նավիգատորը ձեռը բռնում է։ Ինձ էլ համոզում էր, ստեղով քշելով գամ։ Հավանեցիր։ Լիճը լավն էր։ Շատ, էս լիճը։ Եթե ձեզ պետք է ընդհանուր գիդի ծառայություն, դիմում եք, շատ մաչելի գներով կորցնում է։ Ճիշտ է, հյուրանոց չգտանք, բայց ավտոյի մեջ գինի կար։ Բայց ավտոին կանգնացրա, արա սեղանի վրով չքշես։ Չուզեցանք ասենք, որ ճամփա չկա, էլի տեղում նոր ենք եկել։ Ստեղ են լավ օբյեկտ ա, լավ սերվիս։ Դա պանիր է ունենաս։ Արի մի հատ նռան գինի լցնեմ խմի գնա։ Դորես։ Շատ լավ է, շատ լավ հյուրանոց, հա։ Բայց ռեմոնտը տասը զգացի։ Հյուրանոցը չի գտել, խնձորի ծառ է գտել։ Իմ ընկերն էս պետք է իմանաս, որ ես խնձոր կյանքում չեմ կերել։ Էս այսօր ռեմոնտը։ Եթե ձեզ ինչ-որ մեկը կասի ձեր ավտով գնանք, ասեք չէ։ Հաստատ ասեք չէ։